քեզ եւ իր արունը թափել է քեզ համար։ Who said that I never leave you nor forsake you. Նա ով ասել է քեզ, որ քեզ երբեք չեմ թողնի ու երեսից չեմ ձգի։ He is in our midst. Նա մեր մեջ է։ His presence is in our midst. Նրա ներկայությունը մեր մեջ է։ The Bible says, taste and see that the Lord is good. Աստվածաշունչն ասում է փորձիր եւ տես, որ Տերը քաղցր է։ If unless you have tasted, you will not know it. Մինչև չփորձեք, չեք իմանալու։ People talk about the presence of God. Մարդիկ խոսում են Աստծո ներկայության մասին։ How will you know if there is the presence of God or not? Ինչպես կհասկանաք, արդյոք Տիրոջ ներկայությունը այդտեղ է թե ոչ։ If you have tasted the presence of God in your past, Եթե դուք ձեր անցյալում փորձառել եք, համտեսել եք Տիրոջ ներկայությունը, then you will know if there is the presence of God or not. հենց այդ ժամանակ դուք կհասկանաք, արդյոք այդտեղ Տիրոջ ներկայություն կա թե ոչ։ I can give an example like for in India, you know, the biryani is really famous dish. Ես օրինակ կբերեմ, գիտեք, Հնդկաստանում բրիանի, այսպես կոչված, ուտեստը կա հավի մսով, Or you can take any famous dish in Armenia. շատ հայտնի է Հնդկաստանում, դուք կարող եք նույն ձևով վերցնել ինչ-որ մի շատ հայտնի ուտեստ Հայաստանում։ That particular dish will have a distinct flavor in it. Այդ հատուկ ուտեստը իր մեջ յուրահատուկ համ ունի։ If that flavor doesn't come out of that dish, Եթե այդ յուրահատուկ համը դուք չառնեք այդ ուտեստից, we will say, well, that is not the dish that we դուք ասեք expected. լավ, էսի են ուտեստը չի, օրինակ տոլման չի էսի։ Because you have tasted that dish and you know what is the flavor of that dish. Քանի որ դուք փորձարկել եք այդ ուտեստը ու գիտեք դրա համը, հոտը, In the same way, when you have tasted the presence of God, then you will know which is the genuine presence of God and which is not. նույն ձևով է, եթե դուք Տիրոջ ներկայությունը համտեսել եք, դուք կհասկանաք արդյոք այդտեղ Տիրոջ իրական ներկայությունը կա թե ոչ։ In the same way, we talk about the anointing and the Holy Spirit. Նույն ձևով մենք խոսում ենք օծության մասին եւ Սուրբ Հոգու մասին։ So unless you have tasted it, you will not know whether it is the genuine true one or not. Մինչև դուք համտեսած չլինեք, փորձառած չլինեք, դուք չեք հասկանա արդյոք դա իրական ներկայությունն է թե ոչ։ Therefore, I encourage each and every one of you to taste the Lord. Դրա համար ես յուրաքանչյուրիդ քաջալերում եմ, որպեսզի փորձառեք, How համտեսեք Տիրոջը։ can we taste the Lord? Ինչպես կարող ենք փորձառել Տիրոջը։ Through His Word, the Bible. Իր խոսքի միջոցով, Աստվածաշնչի միջոցով, You have to give time to read, study, and meditate upon His Word. դուք ժամանակ պետք է տաք, որպեսզի սովորեք, ուսումնասիրեք, սերտեք խոսքը, Because Jesus said, the word that I speak is spirit and life. որովհետև Հիսուսը ասում է, այն խոսքը, որ ես խոսում եմ, հոգի է եւ կյանք։ The more you study the Word, you will know Him more. Որքան շատ սերտեք խոսքը, այնքան ավելի շատ կճանաչեք։ Because the Bible says, in the beginning was the Word, and the Word was with God, and the Word was God. Որովհետև Աստվածաշունչը ասում է, որ սկզբից բանը նրա, նումն էր բանը նրա հետ էր եւ բանն Աստված էր։ So, first and foremost, we know God through His Word. Այսպիսով մենք ամենաառաջին սկզբնական առումով Տիրոջը ճանաչում ենք իր խոսքի միջոցով։ Then you have to spend time in prayer. Այնուհետև մենք պետք է ժամանակ անցկացնենք աղոթքի մեջ։ You have to wait upon God in His presence for at least an hour or so. Եվ դուք այդ ընթացքում, այդ աղոթքի ընթացքում պետք է սպասեք Տիրոջը։ People have time for everything in the world, but for God they don't have time. Մարդիկ աշխարհում ամեն բանի համար ժամանակ կա, եթե ցավ չկա, շահեր չկա, օգուտեր չկա։ It happens in everything, in your business field, in your job, or if you are doing Ամեն a, պատահում, ձեր բիզնեսում, ձեր աշխատանքում։ see any result. Եթե դուք որևիցե մի ջանք չտաք, ջանք չանեք, ջանք չբերեք, դուք ոչ մի արդյունք չեք վերցնի։ Generally, this phrase will be there in the gymnasium: no pain, no gain. In the gym, bodybuilding gym. Հիմնականում սա մարզասրահներում է լինում, որտեղ ասում է չկա ցավ, չկա օգուտ։
Because you have to work out, you have to go through pain, you have to lift weights. Only then you will get a result. Որովհետև դուք հենց մարզասրահում շատ բարձրորոշ դա երևում է, դուք պետք է մարզվեք, չարչարվեք, ցավի, որ վերջում դուք արդյունք ունենաք։ In the same way, to know God, you have to seek Him. Նման կերպով, եթե ուզում եք Տիրոջը տեսնել, պետք է փնտրեք Իրեն։ So we seek Him through studying His Word and prayer. Մենք նրան փնտրում ենք խոսքը սերտելու եւ աղոթքի And միջոցով։ thirdly, you have to spend time in worshiping God. Եվ երրորդը Տիրոջը փառաբանելու միջոցով։ You don't have to be in a church building to worship God. Կարիք չկա, որ դուք լինեք եկեղեցու կառույցում, որպեսզի փառաբանեք Տիրոջը։ You can worship God in your house, wherever you are, in your lonely time. You can spend time in worshiping God. Դուք կարող եք դա անել ձեր տանը, որևիցե մի տեղ միայնակության, երբ որ դուք մենակ եք Աստծուն փառաբանելու եւ փնտրելու համար։ You cannot worship God unless you have tasted Him. Դուք չեք կարող Տիրոջը փառաբանել, եթե դուք նրան չեք փորձարել։ Because worshiping is adoration. Որովհետեւ փառաբանությունը երկրպագություն է։ How can you adore somebody which worship is giving thanks and lifting the Creator, your God, from your deep heart? Փառաբանությունը աշխարհի արարչին, քո ստեղծիչին վեր բարձրացրելն է քո սրտի հոգու խորքից։ Worship is having a communion, a deep inner relationship with you and your Փառաբանությունը խորը փոխհարաբերության արտացոլումն է քո եւ Աստծո միջեւ։ prayer is talking to God. Աղոթքը Աստծո հետ խոսելն է։ Worship is actually an intimate relationship or fellowship with God. Իսկ փառաբանությունը նրա հետ սերտ փոխհարաբերությունն է։ I can compare this like this, for example, if a boy and a girl are in love, Ես կարող եմ դա համեմատել սիրահարված զույգի հետ։ they don't talk with each other, Կամ տեսել եք որևէ սիրահարված զույգի, որոնք չեն խոսում միմյանց հետ։ especially before marriage. Հատկապես ամուսնությունից առաջ։ They are lovebirds, they want to talk with each other, they'll be seeking when they will meet one another. Որտեղ ամուսնությունից առաջ իրանք անընդհատ ուզում են իրար հետ լինեն, իրար հետ ժամանակ անցկացնեն, խոսեն միմյանց հետ։ But after marriage, they take it for granted. Բայց ամուսնությունից հետո իրանք դա ընդունում են դե այդպես է պետք է լիներ։ But that should not be the case. Բայց այդպես չպետք է լինի։ Well, anyway, people say they love God. Համենայն դեպս իրենք սիրում են Աստծուն։ If I ask you how many of you love God, I'm sure everyone will put up their hands. Եթե ես հարցնեմ քանի՞ս եք սիրում Աստծուն, գրեթե բոլորը ձեռք եք բարձրացնեն, ես վստահ եմ։ Then if I ask you how much of time you spend with God, Իսկ եթե հարցնեմ որքան ժամանակ եք անցկացնում Աստծո հետ, I don't know, maybe you will say half an hour or 1 hour, I don't know. աղա ասեք 2 ժամ, 1 ժամ, չգիտեմ։ Because if you really love somebody, you want to be with them. Որովհետև եթե դու Jesus very clearly he said, those who love me, he who loves me will keep my commandments. Դրա համար Հիսուսը շատ պարզորոշ ասեց, բոլոր նրանք ովքեր սիրում են ինձ կպահեն իմ And he պատվիրանները։ also said that he who loves me not will not keep my commandments. Եվ նաև ասեց, ովքեր որ ինձ չեն սիրի, չեն պահի իմ պատվիրանները։ So this is the proof of who loves him and who doesn't love him. Սա արդեն իսկ ապացույց է նրա մասին, թե ովքեր են սիրում Աստծուն եւ ովքեր չեն սիրում։ So therefore I encourage each and every one of you to spend time with your God who loves you more than your life. Եվ ուզում եմ ձեզ քաջալերել, որպեսզի ժամանակ անցկացնեք Տիրոջը, ով ձեզ սիրում է ավելին։ The tragedy I feel is that in the world you will hear about one-sided love. Either the boy will love the girl or the guy and the girl will love the boy, but the other person will not love. The one-sided love. Like for Մեկ example, կողմանի սեր գոյություն ունի, օրինակ երբ կամ մենակ տղան է սիրում, կամ մենակ աղջիկն է սիրում։ but the tragedy here is God loves us with all his heart. Բայց ողբերգականն այն է, որ Աստված սիրում է մեզ ամբողջ իր սրտով։ But are we loving God with all our heart? Բայց արդյոք մենք սիրում ենք իրեն մեր ամբողջ սրտական
անդամը չէ, որ այսօր բերել եմ ձեզ համար, ես պարզապես ուզում եմ քաջալերել ձեզ։ Praise the Lord. As the Lord wants. It was a title. Praise the Lord. Okay, let us turn to the Bible. Those who have taken and brought the Bible with you, Ովքեր please. որ Աստվածաշունչ են բերել, եկեք բացեք ձեր Աստվածաշունչերը։ 1 Thessalonians chapter 2, Աթեսաղոնիկեցիս երկրորդ խոսքը, verses 11 and 12. 11-12 խոսք։ 1 Thessalonians chapter 2, verse 11 and 12. As all of you know how we exhorted and comforted and charged His kingdom and glory. 11 and 12։ Yes. Ինչպես գիտեք, որ ձեզանից ամեն մեկին, ինչպես մի հայր իր որդիներին, հորդորում եւ մխիթարում էինք եւ վկայություն էինք տալիս, որ դուք գնաք, ինչպես այն Աստծուն կվայելե, որ ձեզ իր արքայության եւ փառքի մեջ կանչեց։ I want you to focus on this phrase. Աթեսաղոնիկեցիս 2:11-12։ Walk worthy of God who has called you unto His kingdom and glory. Որ դուք գնաք, ինչպես այն Աստծուն կվայելե, որ ձեզ իր արքայության եւ փառքի մեջ կանչեց։ I would like to share the God's message with the title, Live a Life Worthy of God's Calling. Ես ուզում եմ այս վերնագիրը կիսվել ձեզ հետ, ապրիր այնպիսի կյանքով, որը արժանի է Աստծո կանչի։ Let us pray. Եկեք աղոթենք։ Oh, Heavenly Father, Երկնային Հայր, in the name of the Lord Jesus Christ of Nazareth, we come to your holy presence. Նազարեթի Հիսուս Քրիստոսի անունով մենք գալիս ենք քո ներկայության մեջ։ Lord, we are about to meditate upon your word, the living word. Մենք Տեր ուզում ենք մտածել քո կենթանի խոսքի մասին։ We want to hear your voice. Մենք ուզում ենք լսել քո ձայնը։ Speak to us with your word. Խոսիր մեզ հետ քո խոսքով։ Let your word come forth with power and anointing. Թող որ քո խոսքը գար զորությամբ եւ օգնությամբ։ Let your word break bondages and set people free. Թող քո խոսքը քանդի կապանքներ եւ մարդկանց ազատ արձակի։ Speak to every heart which is gathered here this day. Խոսիր այն ամեն սրտի հետ, որ հավաքվել է այստեղ։ Let your name be glorified, let your will be done. Թող քո անունը փառավորվի եւ քո կամքը կատարվի։ In Jesus Christ's name we pray, amen. Հիսուս Քրիստոսի անունով ամեն։ Therefore God who loves us and who died for us, He called us for a purpose. Այն Աստվածը, որ սիրում է մեզ եւ մեռել է մեզ համար, կանչում է մեզ հատուկ նպատակի համար։ God has a purpose and plan in us. Աստված նպատակ ունի մեզ համար։ There is a reason why God saved us. Պատճառ կա Աստծո համար մեզ փրկելու։ So how to walk worthy of God's calling? Ինչպես քայլենք, որ արժանի լինի Տիրոջ կանչին։ Here in this verse we read that He called unto His kingdom and glory. Այստեղ ասում է, որ նա կանչում է մեզ իր թագավորության եւ փառքի մեջ։ As believers, we are going to inherit God's kingdom and we are going to enter into the glory of God. Որպես հավատացյալներ մենք ժառանգելու ենք թագավորությունը եւ մտնելու ենք Տիրոջ արքայության մեջ։ Since we have such an inheritance to inherit, how we should walk or live in this world? Քանի որ մենք այդպիսի ժառանգություն ունենք ժառանգելու, ինչպես պետք է քայլենք եւ ապրենք այս աշխարհի վրա։ Paul the apostle who wrote 1 Thessalonians also wrote epistle to Rome. Պողոս առաքյալը, որ Թեսաղոնիկեցիս նամակը գրել է նաեւ Հռոմեացիս թուղթն է գրել։ In Romans chapter 12 verse 1 he writes this way. Հռոմեացիս 2-րդ գլխի 12-րդ խոսքում ասում է. Romans chapter 12 verse 1. 12-1-ում ասում է. I therefore urge you, brothers, in view of God's mercies, to offer your bodies as living sacrifices that are holy and pleasing to God, for this is the reasonable way for you to worship. Արդ աղաչում եմ ձեզ եղբայր, Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ներկայացնեք կենդանի սուրբ եւ Աստծուն ընդունելի պատարագ, որ է ձեր բանավոր պաշտոնը։ How to live a life worthy of God's calling? The first point I would like to
talk about is be a living sacrifice. Ինչպես ապրենք արժանավայել կյանքով։ Առաջի կետը սա է, որ եղեք կենթանի զոհ։ Here Paul talks about offer your bodies as living sacrifices. Այստեղ ասում է, որ ձեր մարմինները ներկայացնեք կենթանի սուրբ պատարագ։ In the Old Testament we talk about or we read about sacrifices which God has instituted. Մենք 5 տակարանում կարդում ենք տարբեր զոհաբերությունների մասին, And those sacrifices has to be killed or it should die so that it should shed the blood for the sins to be then forgiven. Եվ մենք տեսնում ենք, որ այդ զոհաբերությունները արվում էին կենթանու սպանելու, արյուն թափելու միջոցով, որից հետո պետք է ներումը գար մեղքերի But համար։ here Paul is not talking about that kind of sacrifice. Բայց այստեղ Պողոսը չի խոսում այդ տեսակ զոհաբերության մասին։ Here Paul is talking about living sacrifices. Այստեղ Պողոսը խոսում է կենթանի զոհերի մասին։ Now people will say, I'm ready to die for Jesus. Մարդիկ կասեն, որ ես պատրաստ եմ Հիսուսի համար մեռնել։ Because it is easy to die because it takes a moment to die. Հեշտ է մահանալը, որովհետև մեռնելու համար մեկ ակնթարթ է պահանջվում։ But to live for Jesus is hard. Բայց Հիսուսի համար ապրելը դժվար է։ Because you have to live holy, a righteous living, and you have to obey God. Որովհետև դուք պետք է ապրեք սուրբ, արդար կյանքով եւ հնազանդվեք Աստծուն։ You will have to go through persecutions and ridicule and mockery and so on and so forth. Դուք կանցնեք ծաղրանքի, հարածանքների, փորձությունների միջով։ So to live for God, you have to sacrifice yourself as a living sacrifice. Only then you can do that. Եվ այսպես Աստծո համար ապրելը նշանակում է լինել կենթանի պատարագ։ So when Paul talks about the living sacrifice, the wonderful thing about the Bible is Bible explains everything. Երբ որ Պողոսը խոսում է կենթանի զոհի մասին, հրաշալի բան է Աստվածաշնչի մեջ այն է, որ Աստվածաշունչը ամեն բան բացատրում է։ As I shared in the last time, Bible interprets itself and also Bible explains itself. Ինչպես ես անցած անգամ նշեցի, Աստվածաշունչը ինքը իրեն մեկնաբանում է եւ ինքը իրեն բացատրում է։ The same Paul who wrote this saying that you should give or offer your bodies as living sacrifices. Այս նույն Պողոսը, որը գրել էր, որ դուք պետք է ձեր մարմինները ներկայացնեք որպես կենթանի պատարագ, He also explains how it should be done. նա նաեւ բացատրում է, թե դա ինչպես պետք է լինի։ In the same epistle, book of Romans, chapter 6, Նույն Հռոմեացիս գրքի 6-րդ խոսքում, verse 13. 13-րդ խոսքում, 6-րդ գլուխ 13-րդ խոսքում, I'm going to read 3 verses from the same chapter, Romans chapter 6, verse 13, 16 and 19. 13-ը, 16-ը եւ 19 խոսքերը։ All these 3 verses talks about the same subject. Որովհետեւ 3 խոսքերն են խոսում են նույն թեմայի մասին։ Verse 13 says, stop offering the parts of your body to sin as instruments of unrighteousness. Instead, offer yourselves to God as people who have been brought from death to life, and the parts of your body as instruments of righteousness to God. Եվ ձեր անդամները անիրավության գործիք մի ներկայացրեք մեղքին, այլ ձեր անձերը ներկայացրեք Աստծուն ինչպես մեռելներից կենդանացածներ, եւ ձեր անդամներն արդարության գործիք Աստծուն։ Verse 16, don't you know that when you offer yourselves to someone as obedient slaves, you are slaves of the one you obey, either of sin, which leads to death, or of obedience, which leads to righteousness. 16-րդ խոսքը դուք չգիտեք թե ում որ ձեր անձերը ծառա եք ներկայացնում նրան հնազանդելու, ծառաներ եք նրան, որին հնազանդում եք, թե մեղքին դեպի մահ եւ թե հնազանդության դեպի արդարություն։ Verse 19, 19-րդ խոսքը I am speaking in simple terms because of the frailty of your human nature, just as you once offered the parts of your body as slaves to impurity and to greater and greater disobedience, so now, in the same way, you must offer the parts of your body as slaves to righteousness that leads to sanctification.
Մարդկորեն եմ ասում ձեզ մարմնի տկարության համար, որ ինչպես ձեր անդամները ծառա ներկայացրիք պղծությանն ու անօրինության համար, նույնպես էլ հիմա ձեր անդամները ծառա ներկայացրեք արդարությանը սրբանալու համար։ Here Paul talks about the past life and the life now in Christ Jesus. Պողոս այստեղ խոսում է ձեր կյանքի մասին մինչև Քրիստոսը եւ Քրիստոսին ընդունելուց հետո։ When you were not born again, when you were not a believer, you have given your parts of your body to commit sin. Երբ որ դուք դեռ վերստին ծնված չեք, դուք ձեր մարմնի անդամները հանձնել եք պղծությանը։ We sin through our eyes. Մենք մեղքի ենք գործում մեր աչքերի միջոցով, By watching things what we shouldn't watch. դիտելով բաներ, որ չպետք է դիտեինք։ We sin through our ears, hearing things what we shouldn't hear. Մենք մեղք ենք գործում մեր ականջների միջոցով, լսելով այն, որ չպետք է լսեինք։ We sin through our mouth, speaking the things we shouldn't speak. Մենք մեղք ենք գործում մեր բերանի միջոցով, խոսելով բաներ, որ չպետք է խոսեինք։ We sin through our hands, doing things which we shouldn't do. Նաև մեր ձեռքերի միջոցով անելով բաներ, որ չպետք է անեինք։ We sin through our legs, going places where we shouldn't go. Մենք մեղք ենք գործում մեր ոտքերի միջոցով գնալով տեղեր, որ չպետք է գնայինք։ So once we were unbelievers, the Bible says that we eagerly submitted our instruments, our body parts to commit sin. Խոսքում ասում է, որ երբ որ մենք Տիրոջը չէինք ճանաչում, մենք մեր մարմնի մասերը գործիքներ էինք դարձնում անիրավության եւ պղծության համար։ Then he also gives a wonderful revelation by asking a question. Whenever Paul asks a question, he will answer the question himself. Եվ այստեղ մի հետաքրքիր մաս է կա, երբ որ Պողոսը հարց է տալի եւ այնտեղ որտեղ Պողոսը հարց է տալի, ինքը իր հարցին էլ պատասխանում է։ Or it will be a rhetorical question. Եթե ոչ, ուրեմն հարցը հռետորական հարց է եւ պատասխան չի ակրում։ So this verse 16 is a rhetorical question. 16-րդ խոսքը հռետորական հարց է։ Don't you know that when you offer yourselves to someone as obedient slaves, you are slaves of the one you obey? Դուք չգիտեք, թե ում որ ձեր անձերը ծառա եք ներկայացնում նրան հնազանդելու, ծառա եք նրան, որին հնազանդվում եք։ So to whomever offer yourselves, you become your slave, and whomever you obey, you become their slaves. Ում որ տակ ձեր մարմինը դառնում եք իր ստրուկը, ում որ տակ ձեր մարմնի անդամները, ում որ հնազանդվեք, դառնում եք դրա ստրուկը։ So you are a slave to one who obey, to one you obey. Դուք դառնում եք ստրուկը նրա, ում հնազանդվում եք։ He gives two masters here, that if you give yourself as a slave, or if you obey the things which leads to sin, the either of sin which leads to death. That means if you allow yourself to be a slave, or if you obey the things of sinful nature which is within you, you become a slave to sin. Տեսեք այստեղ երկու տիրոջ է ներկայացնում։ Մի տիրոջ ասում է դուք ձեր անձերը ծառա եք ներկայացնում նրան հնազանդվելու, դառնում եք նրա ծառան կամ ստրուկը, հնազանդվում եք մեղքի, որը տանում է ձեզ դեպի մահ եւ հնազանդությանը դեպի արդարություն։ You are a slave, you are slaves of the one you obey. Ուրեմն դու ստրուկն ես նրան, ում որ հնազանդվում ես։ If you obey God, you will become a slave of God. Եթե դու Աստծուն ես հնազանդվում, դու Աստծո ծառան ես։ If you obey the enemy, the devil, you will become the slave of the devil. Սատանային ես հնազանդվում, իր ծառան ես դառնում։ If you obey righteousness, you will become a slave of righteousness. Եթե դու հնազանդվես արդարությանը, դու կդառնաս արդարության ծառան։ If you obey wickedness, you will become a slave of wickedness. Եվ եթե չարությանը հնազանդվես, չարության ծառա So it says sin which leads to death, or of obedience which leads to righteousness. Եվ ասում է, որ մեղքին դեպի մահ եւ հնազանդությանը դեպի արդարություն։ So therefore in verse 19 he talks about, therefore he simplifies it in verse 19.
Դրա համար ինքը 19-րդ գլխում պարզեցնում է խոսքը։ I'm speaking in simple terms because of the frailty of your human nature. Just as you once offered the parts of your body as slaves to impurity and to greater disobedience, so now in the same way you must offer the parts of your body as slaves to righteousness that leads to sanctification. Մարդկորեն եմ ասում ձեզ, անգլերենում ասում է պարզ լեզվով եմ ասում ձեզ, եթե բառացի թարգմանենք, մարդկորեն եմ ասում ձեզ, որ ձեր մարմնի տկարության համար, որ ինչպես ձեր անդամները ծառա դարձրիք պղծությանն ու անօրինության համար, նույնպես էլ հիմա ձեր անդամները ծառա ներկայացրեք արդարությանը սրբանալու համար։ So what does it mean to be a living sacrifice? Ինչ է նշանակում դառնալ կենդանի զոհ։ Offer the parts of your body as a slave to righteousness. Հանձնել տալ ձեր մարմնի մասերը, որպեսզի դառնան արդարության ծառաներ։ So as you were willing to commit your parts of your body to do sinful activities when you didn't know God, Եվ որ դուք չէիք ճանաչում անցյալում Աստծուն եւ ձեր մարմնի մասերը տալիս եք մեղանչելու գործիքներ, now after become a believer, now you have to offer the parts of your body as a slave to do righteousness. Հիմա որ արդեն Տիրոջը ճանաչում եք, դուք պետք է պատրաստ լինեք տալու ձեր մարմնի անդամները, որպեսզի գործիք դառնան արդարության գործերի համար։ Giving the eyes to see the things of God and the good things, and similarly the ears, the mouth speaking the word of God and good words, good things, the hand, the legs, all the parts of your body. Տալու ձեր աչքերը, որպեսզի տեսնեք աստվածային բաներ, ձեր վերանը, որ խոսեք Աստծո խոսքը, ձեր ձեռքերը, ոտքերը, ամեն բան աստվածահաճո բաներ կատարելու համար։ So that is offering yourself as a living sacrifice. Սա նշանակում է տալ ձեր ամբողջ ինքնությունը ձեզ որպես կենդանի զոհ։ Moreover, when you sacrifice, it is no more yours. Ավելին, երբ որ դուք ձեզ զոհաբերում եք, դուք այլևս ձեզ չեք պատկանում։ Because when you have sacrificed to God, it belongs to God. Որովհետև երբ որ դուք զոհ եք տալի Աստծուն, դա պատկանում է Աստծուն։ You don't sacrifice and take it back. Դուք չեք զոհաբերում, հետո էլ եք վերցնում։ You know? So when you sacrifice the parts of your body, say your eyes, your mouth, your ears, your hands, your legs, everything, it belongs to God. Երբ որ դուք զոհաբերում եք ձեր մարմնի մասերը, ձեռքեր, ոտքեր, ականջներ, աչքեր, դա պատկանում է Տիրոջը։ So for that is reasonable way of worship, says Paul. Սա է այ շատ ռացիոնալ ձևը, որում Աստծուն փառաբանում ենք։ Now people are willing to give money because they can earn more money. Այլև մարդիկ պատրաստ են գումար տալ, որովհետև իրանք շատ գումար են վաստակում։ People are willing to give their things or properties, whatever, material blessings, but they are not willing to give themselves to God. Նրանք պատրաստ են տալու նյութական իրեր, նյութական բաներ ասում, բայց իրանք պատրաստ չեն տալու իրենք իրենց։ Because the Bible says obedience is better than sacrifice. Որտեղ Աստվածաշունչը ասում է, որ հնազանդությունը ավելի լավ է, քան զոհաբերությունը։ But once you have given yourself to God, everything belongs to you, automatically becomes God's. Բայց երբ որ դու քեզ զոհաբերում ես, տալիս ես Աստծուն որպես կենդանի զոհ, ամեն բան, որ քեզ էր պատկանում, հիմա իրան է պատկանում։ Then no one has to force you to give to God. Եվ ոչ մեկ քեզ չի պնդի, որպեսզի դու դա Աստծուն տաս։ Because once you understand you yourself belong to God and you are not belong to your own self, then whatever you have, you know that it is not belonging to you, but it is of God. Որտեղ երբ որ դու հասկանում ես այն բանը, որ այն ինչ որ ունես, չի պատկանում քեզ, այլ պատկանում է Տիրոջը, դու ակամայից, դու ինքդ ամեն բան բերում ես իր առաջին։ Whatever we give to God, we receive from Him. Որտեղ այն ինչ որ տալիս ենք Աստծուն, մենք ստանում ենք իրենից։ Even the tithe goes in the same principle. Նույնիսկ տասանորդը նույն սկզբունքով է
է։ What is tithe? God says tithe is mine. Որտեղ տասանորդը Աստված ասում է, որ իմն է։ Tithe is not offering, or it is not a gift or a giving that to give to God. Դա զոհաբերություն չի, դա ընծա չի։ Tithe belongs to God. Տասանորդը Տիրոջն է In բառը։ other words, tithe is God's money. Մեկ այլ խոսքով տասանորդը Աստծո գումարն է։ That's why God says, you have robbed me. Դրա համար է Աստված ասում, որ դու ինձ կողոպտում ես։ Then they said, when did we rob God? When did we rob you? Հետո խոսքը ասում է, մենք երբ ենք քեզ կողոպտել, Because you have not given the tithe. որտեղ դուք չեք տվել տասանորդ։ Because tithe, as I said, belongs to God. When you don't give it, it means that you have possessing the things which belongs to God. Երբ որ մենք չենք տալիս տասանորդը, նշանակում է մենք ունենք մի բան, որը պատկանում է Աստծուն։ If I keep things which belongs to you, it means that I have robbed your things. Օրինակ, եթե իմ մոտ կա մի բան, որը պատկանում է քեզ, նշանակում է ես կողոպտել եմ, որ դա իմ մոտ է։ So in the same way, the things which belongs to God, the tithe, if I don't give, but I keep with me, it means I have robbed God. Նույն ձևով, եթե տասանորդը ինձ մոտ է եւ ես չեմ տվել Աստծուն, դա նշանակում է, որ ես կողոպտել եմ իր And that's why there is two things mentioned in the Bible, tithe and offering. Դրա համար երկու բան Աստվածաշնչում նշվում է՝ տասանորդ եւ զոհաբերություն, ընծա։ Tithe you cannot decide, you cannot choose, because it belongs to God, you must give. Տասանորդը Աստծուն է պատկանում, դու չես կարող մտածես, որոշում կայացես, դա Աստծուն է պետք է տրվի Աստծուն։ Whereas offering is your free will offering, whatever you led or whatever you wish you want to give God, you can give, that is offering. Բայց ընծան կախված է քո ցանկությունից, քո սրտի ցանկությունից, որքան ուզում ես, ինչ ուզում ես, դու գալիս ես Աստծուն որպես So therefore, a living sacrifice means that you will give your parts of your body, your being, as a sacrifice unto God. Այսպիսով կենթանի զոհը նշանակում է, որ քո մարմնի բոլոր անդամները, քո ինքնությունը, քո ամբողջականությունը տաս Աստծուն։ So therefore, to live a life worthy of God's calling, the first thing that we should live, or we should be, a living sacrifice. Այսպիսով Աստծո կանչին արժանավայել կյանքով ապրելը նշանակում է կենթանի պատարակ լինել Տիրոջ համար։ Number 2, in Երկրորդը Romans chapter 12 verse 2. Հռոմեացիս 12-րդ գլխի 2-րդ խոսքում And Paul continues to say, and do not be conformed to this world, but be transformed by the renewing of your mind, that you may prove what is the good and well-pleasing and perfect will of God. Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքին բարին, հաճելի եւ բարիարը։ So to live a life worthy of God's calling, point number 2 I would like to say as have a transformed life. Եվ այսպիսով Աստծո խոսքին համաձայն արժանավայել կերպով ապրելու համար մեզ պետք է կերպարանվել ոչ թե աշխարհի կերպարանքով, այլ նորոգությամբ։ When you believe in Jesus Christ and receive Him as your personal Lord and Savior, Երբ դու հավատում ես Հիսուս Քրիստոսին եւ նրան ընդունում ես որպես քո Տեր ու Փրկիչ, Lord not only saves you, but He also transforms you. Տերը ոչ միայն քեզ փրկում է, այլ նաև քեզ փոխում է։ Christianity is not another religion. Christianity is not just another religion. Քրիստոնեությունը մեկ այլ կրոն չէ։ Christianity is God's life coming into a human being. Քրիստոնեությունը Աստծո կյանքը քրիստոնյաների մարդու մեջ բնակվելն է։ That is what we call as born again experience. Ահա թե ինչն ենք մենք կոչում վերստին ծնունդ։ We are born of God. Մենք ծնվում ենք Աստծուց։ The Spirit of God works within us and He makes us to born again. Աստծո հոգին մեր մեջ բնակվում է եւ մեզ դարձնում է վերստին ծնված։ When we are born again, we become a new creature. Երբ որ մենք վերստին ծնվում ենք,
զարթում եք նոր արարածներ։ All things are passed by, all things have become new. Ամեն մի բան անցնում է եւ ամեն բան նոր է դառնում։ That is a transformed life. Սա է նշանակում կերպարանափոխված կյանք։ There should be a distinct difference between the life before and after you meet Christ Jesus. Ձեր կյանքը պետք է շատ պարզորոշ կերպով տարբերվի Հիսուսից առաջ եւ Հիսուսին ընդունելուց հետո։ Therefore, that's what Paul the Apostle is writing to the believers in Romans, encouraging them to be transformed by the renewing of their mind. Դրա համար Պողոս առաքյալը քաջալերում է, որպեսզի մարդիկ նորոգվեն մտքի նորոգությամբ։ The same Apostle Paul, when he preached the gospel, Նույն Պողոս առաքյալը երբ որ նա քարոզում է Աստծո խոսքը, he said this. He also testified about how he preached the gospel. նա նաև վկայում է թե նա ինչպես է քարոզում Աստծո խոսքը։ In book of Acts chapter 26 verse 20, Գործք առաքելոցի we read, but to those first in Damascus and in Jerusalem, Acts 26 verse 20, but to those, verse 20, Գործք առաքելոց 26-րդ գլուխ but to those first in Damascus and in Jerusalem and throughout all the region of Judea, and to the Gentiles, proclaiming that they must repent and turn to God and do works worthy of repentance. 26-20, right? Yes, chapter 26 verse 20. 20-ը Այլ առաջ նրանց, որ Դամասկոսումը եւ Երուսաղեմումն էին, եւ բոլոր Հրեաստանի երկրումը, եւ հեթանոսներին պատմեցին ապաշխարել, եւ դառնալ դեպի Աստծուն ապաշխարության արխանի գործելով։ This is how Paul preached the gospel. Ահա թե ինչպես է Պողոսը քարոզում ավետարանը։ It is really surprising for you to note throughout the book of Acts in other places where the apostles preached the gospel. Հետաքրքիր է, որ ամբողջ գործք առաքելություն, երբ որ առաքյալները Աստվածաշունչ են քարոզում, If you notice it very carefully, you will not find any phrase, God loves you. եթե դուք ուշադիր եք նայել, ոչ միտեղ չեք գտնի, որ առաքյալները ասեն Աստված սիրում է քեզ։ But that has been the main gospel of the 21st century. Բայց 21-րդ դարի ավետարանի գլխավոր թեման հենց դա էր։ When Jesus started preaching, he said, repent for the kingdom of God is at hand. Երբ որ Հիսուսը սկսեց մարդկանց ավետարանել, մարդկանց հետ խոսել, առաջին բանը որ ասում է ապաշխարեք։ On the day of Pentecost, when Peter preached and 3,000 people were saved, what was the message? Պենտեկոստեի օրը, երբ որ Պետրոսը խոսում էր եւ 3000 մարդ ապաշխարեց, ո՞րն էր խոսքը։ Peter said that this Jesus Christ whom you have crucified, he has risen up and you have killed him, you better repent. Ասեց, սա այն Հիսուս Քրիստոսն է, որին դուք խաչեցիք եւ որը հարություն արավ, դրա համար դուք պետք է ապաշխարեք։ And it is even specifically when they convicted and they asked him, what should we do to be saved? Եվ երբ որ մարդիկ համոզվեցին, ասին, ինչ պետք է անենք, որպեսզի փրկվենք։ And Peter replied, repent and be baptized in the name of the Lord, and you will receive the gift of the Holy Spirit. Պետրոսը ասեց, ապաշխարեք, ստացեք Սուրբ Հոգու պարգևը։ Repent, be baptized in the name of the Lord Jesus, and you will receive the gift of the Holy Spirit. Yeah. Երբ որ մենք ապաշխարում ենք, մկրտվում ենք, դրանից հետո ստանում ենք Սուրբ Հոգու պարգևը։ So in the same way here, Paul the Apostle, he says, this is how I preached the gospel in Damascus, in Jerusalem, and throughout all the region of Judea, unto the Gentiles. What did he say? Proclaiming that they must repent and turn to God and do works worthy of repentance. Three things he says. Այստեղ Պողոս առաքյալը դրա համար ասում է, որ ես քարոզում եի ավետարանը այս ձևով, ամբողջ Դամասկոսում, Երուսաղեմում, բոլոր Հրեաստանի երկրում, եւ ասում է իրենց ասում է ապաշխարեք, դարձեք Աստծուն եւ ապաշխարության արժանի գործեք։ Երեք բան։ Why I talk about this verse now? Because we are talking about a transformed life. Ինչեւ ես դրա մասին խոսում
խոսում, որտեղ մենք հիմա խոսում ենք կերպարանափոխված կյանքի մասին։ In Christianity, we see that there are many people who call themselves as Christians, but we do not see a transformed life in them. Քրիստոնեության մեջ մենք շատ մարդկանց տեսնում ենք, որ ովքեր իրենց կոչում են քրիստոնյաներ, բայց մենք չենք տեսնում փոխված կյանքեր։ How they were before from their birth, they are the same even now, even though they call themselves as followers of Jesus. Եվ նրանք նույնն են իրանց ծնունդից սկսած եւ հիմա էլ, երբ որ նրանք իրենց կոչում են Հիսուս Քրիստոսի հետևորդներ։ Because there is a saying in India, if the first thing is wrong, whatever you build upon it, it will go wrong. For example, if you are building a building, if you put the stone in a wrong angle, if you lay the next stone, it will be, in a wrong angle. Եվ նորից Հնդկաստանում այսպիսի մի ասացված կա, ասում են, եթե դու առաջի քարը ծուղ ես դնում, ինչ էլ կառուցես դրա վրա ծուղ է դնում։ So the foundation is very important. Շատ կարևոր է հիմքը։ And therefore, that's why Paul says there's no other foundation but of Jesus Christ. Դրա համար Պողոս առաքյալը ասում է, որ այլ հիմք չկա, քան բայց միայն Հիսուս Քրիստոսը։ So what is the foundational thing here? To have a transformed life, first you have to repent. Որպեսզի մենք ունենանք փոխված կյանք, մենք պետք է ապաշխարենք։ What is repentance? Ինչ է ապաշխարությունը։ Turning around, Շրջվելը, not physically, but in your mind, in your soul, in your spirit. որտեղ ֆիզիկապես այլ հոգով, մտքով ամբողջ էությամբ։ The way should be completely turned around. Now you should think in a new way. Քո մտածելն կերպը պետք է նորովի մեկ այլ ուղղությամբ։ The way that you lived before, you should live differently now since you are a believer. Կերպը պետք է լրիվ փոխվի որպես հավատացյալ։ Your likes and your dislikes, your wants will have to change before and after becoming a believer. Այն բաները, որ դու սիրում ես, այն բաները, որ դու չես սիրում, ամեն բան պետք է փոխվի։ That is a sign of repentance. Նշան։ And when you do the works of worthy of repentance, then you will see a transformed life. Եվ երբ որ դու ապաշխարում